Սուրբ Ծննդյան հայրապետական պատարագին զուգահեռ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում կաթողիկոսի հրաժարականը պահանջող տիրադավ հռչակված Անուշավան Սրբազանն է պատարագ մատուցել, որին Փաշինյանի կրոնական թափառախումբն է մասնակցել։ Ումից են պաշտպանում եկեղեցին։ Ոստիկանական ուժերի Փաշինյանի թիկնապահների քանակից է դժգոհում այս կինը։ Ինչի համար, տենց դա եմ ասում, ես եկեղեցուց դուրս եմ եկել, որ մի մարդ գտնեմ, ասեմ, ինչի համար են էս ոստիկանները հավաքվել եկեղեցու մոտ։ Հոկտեմբերի 26-ից կրոնական թափառախմբի հետ այս ու այն եկեղեցիները գնացող Նիկոլ Փաշինյանին ոստիկաններն ու առանց համազգեստի այլ ուժայիններ մենակ չեն թողնում։ Ոստիկաններով պաշտպանվող եկեղեցի պաշտպանող է դարձել վարչապետը, զարմանում է այս կինը։ Նիկոլ Փաշինյանը ինքը իրեն է պաշտպանում, մեր եկեղեցին պաշտպանելու կարիք չկա։ Թող ինքը իր ընտանիքը պաշտպանի։ Ինչպես է Փաշինյանը հայ առաքելական ներկայանում, եթե եկեղեցու աշխարհիկներին վերաբերող 5 խորհուրդներից առնվազն պսակի խորհրդին չի հետևում, հետաքրքրում է հավատացյալներին։ Ինքն է հայտարարել, որ ոչ ԶԱԳՍ-ով, ոչ եկեղեցով իր կինը չէ Աննա Հակոբյանը։ Ինքը թող գնա մի հատ իրա կնոջ օրինականությունը հաստատի, իրա երեխաներին հավաքի իրա թևի տակ, նոր ինքը քահանայի կամ կաթողիկոսի մասին խոսի։ Ինքը ով է, ինքը ով է, որ որոշի կաթողիկոսը երեխա ունի, թե չունի։ Կաթողիկոսի կուսակրոնության ուխտը խախտելու պնդումներով սկսված հակաեկեղեցական արշավ ձեռնարկելու մեղադրանքը փորձում է կոտրել ՔՊԱ-ական Խաչատուր Սուքիասյանը պարզ բանաձևով։ Ով որ Հայաստանի Հանրապետությունում կասի, որ եկեղեցին են քանդում կամ եկեղեցու դեմ որևիցե գործողություն կա, դա ամենավերջի սրիկան է։ Դա նշանակում է, որ այլ երկրներից, այլ ձևերով ուղարկված մարդիկ են։ Ադրբեջանից բենզին ներկրելու մասին հարցերին պատասխանելուց հետո է Սուքիասյանը հոգևոր զրույցների ժամանակ գտնում։ Եկեղեցականները պետք է լինեն ազնիվ, արդար եւ պետք է իրենք ունենան համապատասխան եկամուտներ, որ կարողանան իրենց ընտանիքը պահել։ Անուշավան Սրբազանի մատուցած պատարագին զեղչվում է վեհափառի անունը։ Մայր Աթոռը հակականոնական է անվանում այդ պատարագները։ Մայր Աթոռի համար ընդունելի չէ նաև կարգալույծ քահանաների խորան բարձրանալը։ Դա այսօր փորձել են կանխել Թալինում։ Մայր տաճարի բակում հայհոյանքներով աչքի ընկած ՔՊԱ-ական Տավրոս Սափեյանը իր համայնքի եկեղեցում խաչքավոր է կանգնել գործող հոգևորականներին ոստիկանների օգնությամբ եկեղեցի չթողնելուց հետո։ Եկեք միասին բոլորս հայ մեր աղոթքն Ալբերտ Սերոբյան, Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Հայ մեր, որ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։